Քարոզարշավի վերջին օրը պատիվ ունեմ Դաշինքն ամփոփում է ընտրարշավը։ Արմեն Աշոտյանը խոսքը սկսում է իր բնութագրման անհանգստացնող տեղեկատվությամբ։ Վերջին երկու օրերին պատիվ ունեմ Դաշինքի անդամներն ահազանգեր են ստանում։ Մասնավորապես գործի է դրվել իշխանական ուժային երյակը, ոստիկանություն, դատախազություն, ԱԱՑ։ Արմեն Աշոտյանի պնդմամբ ԱԱՑ աշխատակիցները խուզարկություններ են իրականացնում պատիվ ունեմ Դաշինքի շտաբերում, բերման ենթարկում Պետերին։ Նորից կրկնեմ, առանց որևէ հիմքի, առանց որևէ փաստի։ Աշոտյանը պնդում է, նման գործողությունները խանգարեցին իրենց վերջին օրը պատշաճ քարոզարշավ իրականացնել։ Հանդրադառնում է նաև քաղաքացիական պայմանագիր կուսակցության երեկվա հանրահավաքին և ընտրությանը մասնակցող քաղաքական ուժերի առաջին դեմքերի բանավեճին։ Մեջբերում Նիկոլ Փաշինյանի խոսքը, որ Արցախի անկախության ճանաչումը պատերազմի կբերեր։ Աշոտյանի պնդմամբ ճանաչման գործընթացը պետք է ակտիվանար 44-օրյա պատերազմի ընթացքում, երբ երկու արդարացի պատճառ կար՝ հոկտեմբերի 10-ի և 17-ի հումանիտար զինադադարների պայմանավորվածությունների Ադրբեջանի կողմից խախտումները։ Երկրորդ թեզը՝ բանակցային ժառանգություն։ Ես անցյալ անգամ այս ասուլիսին ցույց տվեցի ձեզ, Նիկոլի Սուտը հերձող ամենապարզ փաստաթուղթը Մինսկի խմբի համանախագահ երկրների անունից, մասնավոր Ռուսաստանի Դաշնության անունից, որը չհերթվեց ոչ Ֆրանսիայի, ոչ ԱՄՆ-ի կողմից, հրապարակված բանակցային ժառանգությունը Սերժ Սարգսյանի կողմից թողնված, որտեղ պարզ գրած էր 5 շրջան միջանկյալ կարգավիճակ, 2 շրջան շախկապված վերջնական կարգավիճակի հետ։ Պատիվ ունեմ Դաշինքի նախընտրական ծրագրում Արցախի հարցի վերաբերյալ լուծումը Աշոտյանն ամենապրոֆեսիոնալն է համարում։ Դժվար է Հայաստանում գտնել քաղաքական թիմ, որի նախընտրական ծրագրում ու իրական գիտելիքները, փորձը և կարողությունները համապատասխանում են մեր առջև, մեր երկրի առջև արկա մարտահրավերներին, անվտանգության Արցախի հարցում։ Աշոտյանը կանխատեսումներ չի անում, բայց կարծում է, որ իրենց քաղաքական ուժը կայուն երկնիշ ցուցանիշով երրորդն է լինելու։ Մուշեղի Սախանյան, Էդգար Դավթյան, Լուրեր։